Horizonul șarună cum e așchatanca barevdes. Pachapet Nicol Pașinian a isor așchatanca în aitov mecnele Ararati Mars, artașat ca acum ca ați ascult acțiunea, și amana cvar chapet inner ca ați fele Mars pe tarani, iar cu asta că s-a neșcut facani, gorsuna iucian, hașfet funcțiune, eventații ctarumirea ca ați fost ragreri în tațca. Pe dacă am bugei am bocea ca în finanța vor mam, iar cu asta ați nuțit că s-a neșcut facan nerin, marzumirea ca ați fele, care a sunit netragir, vor încnerea relen, dinamata care aș mam, vor roc man, geana partnerii, barele of man, de protsnerii, manca partesnerii, arocea pahakan himnar cterim, și acuta in obiectnerii, himna noroc man կառուցման աշխատանքներ։ Վարչապետը մարզպետարանի ներկայացուցիչներին հորդորել է գեներացնել նոր ծրագրեր։ Նա հանձնարարել է մարզում ակտիվ աշխատանքներ տանել ժամանակակից և արդյունավետ գյուղատնտեսություն հիմնելու ծրագրերի ներկայացման ուղղությամբ, որոնք առաջարկվում են կառավարության կողմից։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ընդունել է Հայաստանում Արաբական Միացյալ Էմիրությունների նորանշանակ արտակարգ և լիազոր դեսպան Նարիման Մոհամեդ Շարիֆ Աբդուլլահ Ալմուլային։ Հանդիպման ընթացքում քննարկվել են պաշտպանության ոլորտում հայ-էմիրատական համագործակցության առնչվող հարցեր։ Դեսպանը նախարարին է փոխանցել նոյեմբերին Դուբայում կայանալիք Դուբայի ավիացիոն ցուցահանդեսին մասնակցելու Էմիրությունների փոխնախագահ, վարչապետ, Դուբայի կառավարիչ, պաշտպանության նախարար Շեյխ Մոհամեդ բին Ռաշեդ Ալ Մաքթումի հրավերը։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ այսօր գիշերը ժամը 05:00-ից 1:40 ընկած ժամանակահատվածում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հրաձգային զենքերից կրակ են բացել Սոտքի և Ներքին հանդի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Արցախից էլ հայտնում են, որ երեկոյան ժամը 20:20-ի սահմաններում ադրբեջանական զինուժը Մարտակերտի շրջանում խախտել է հրադադարը՝ կիրառելով հրաձգային զենք։ Հայկական կողմում կորուստներ չկան, տեղի ունեցածի մասին հաղորդվել է ռուսական խաղաղապահ զորակազմի հրամանատարությանը։ Միջազգային իրավական հարցերով ներկայացուցիչ Գրասենյակը հայտարարություն է տարածել, որում ասվում է, որ հուլիսի 12-ին մարդու իրավունքների Եվրոպական դատարանը, ուսումնասիրելով Լաչինի միջանցքը ապաշրջափակելու առնչությամբ, Ադրբեջանի նկատմամբ միջանկյալ միջոցներ կիրառելու Հայաստանի կառավարության պահանջը որոշել է վերահաստատել իր 2022 թվականի դեկտեմբերի 21-ին կայացրած որոշումը։ Այն է պարտավորեցնել Ադրբեջանին ձեռնարկել բոլոր անհրաժեշտ և բավարար միջոցները ապահովելու Լաչինի միջանցքով Հայաստանում բժշկական օգնություն ստանալու կարիք ունեցող ծանր հիվանդ անձանց տեղաշարժը, նաև ճանապարհին անապաստան մնացած կամ ապրուստի միջոցների կարիք ունեցող անձանց անվտանգ տեղաշարժը։ Զոհին որոշմամբ մարդու իրավունքների Եվրոպական դատարանը փաստացի վերահաստատել է գործող իրադրության պայմաններում իր 2022 թվականի դեկտեմբերի 21-ի որոշման կատարման անհրաժեշտությունը, և այն պետք է պարտադիր կատարվի Ադրբեջանի կողմից, նշված է հայտարարության մեջ։ Առավոտվանից արցախցիները բողոքի ակցիա են անցկացրել Երևանում Մակի Գրասենյակի և Ռուսաստանի դեսպանատան դիմաց, բարձրաձայնելով 7 ամիս շրջափակման մեջ գտնվող Արցախի խնդիրները։ Հավաքվածները, որոնց շարքերում են նաև Հադրութի երեխաներ, բարձրաձայնել են Արցախի շուրջ կատարվող իրադարձությունների մասին և պահանջել, որ Մակի Յունիսեֆի Գրասենյակը սկսի աշխատել շրջափակման մեջ մնացած երեխաների հետ։ Երեխաները կոչ են արել բացել կյանքի ճանապարհը և վերադարձնել երեխաների իրավունքները։ Ավելի վաղ Արցախի պետնախարար Գուրգեն Սիսյանը Facebook-յան իր էջում նշել էր, որ Արցախում մեկնարկած համաժողովրդական շարժումը շարունակվելու է նաև Հայաստանի Հանրապետությունում։ Պետնախարարը բոլորին կոչ էր արել միանալ շարժմանը։ Արցախը որպես պետություն չճանաչված ունի մասնակի միջազգային իրավական սուբյեկտություն, և ինչպես այդպիսինը ինքնուրույն կարող է դիմել որևէ մեկ ատյանի, որտեղ ուղակի գրած, օրինակ Մակի կանոնադրության մեջ 35-րդ հոդվածը ասում է, անկախ նրանից պետությունը անդամ է Մակի, թե անդամ չի, նա կարող է դիմել այն դեպքում, երբ որ իրեն վտանգ է ներկայացնում։ Ես կարծում եմ, որ դա այդ պահն է, մեկ, երկրորդը։ Այստեղ Յունիսեֆ կա, երեխաների պաշտպանության, այսպես emergency, շտապ օգնության հիմնադրամ կա։ Մենք պահանջում ենք, որ Յունիսեֆը անմիջապես սկսի աշխատել երեխաների հարցով, որոնք որ գտնվում են այսպես ասած շրջափակման մեջ։ Դա շրջափակում չէ, դա ցեղասպանական մեթոդ է, այն է, այդ համապատասխան կոնվենցիայի 2-րդ հոդվածի 3-րդ ենթակետը ասում է, ստեղծել միտումնավոր ստեղծումը մի մարդկային խմբի համար այնպիսի պայմաններ, որոնք դարձնում են անհնարին իրեն այդտեղ բնակվելը, դա էլ է ցեղասպանություն։ Ավելին, ոչ միայն ցեղասպանությունն է պատժելի այդ նույն կոնվենցիայի 3-րդ հոդվածով, այլ եւ
փորձը ցեղասպանության։ Մեզ այսօր ասում են, ինչ, արդեն ցեղասպանությունն է, մարդիկ այնտեղ կանգնած։ Այո, դա փորձ է։ Փորձը նույնչափ պատժելի է, ինչպես եւ ցեղասպանությունը։ Արցախի ողջ բնակչության համար որևէ կասկած չկա, որ մարդու իրավունքներն անհամատեղելի են Ադրբեջանի հետ։ Ավելին, այսօր բնակչությանը խրտնելու նպատակով շրջափակելով Արցախը, Ադրբեջանը արդեն որերորդ անգամ ցուցադրում է, որ իր հետ նույնքան անհամատեղելի է մարդու կյանքի իրավունքը։ Եվ սա հանդուրժելու են արդյոք Ադրբեջանին իրենց անդամը համարող և մարդու իրավունքը կարևորող միջազգային կառույցները։ Մեզ, արցախցի փախստականներից համար բացարձական հասկանալի է, ինչպես կարող է ճանապարհը շրջափակել մի երկիր, որը ՄԱԿ-ի անդամ է։ Ինչպես կարող է ՄԱԿ-ը հանդուրժել այդ երկրին իր կազմում և չբանեցնել զսպիչ մեխանիզմը։ Տեղի ունեցել Երևանի քաղաքապետարանի հերթական գործակարգավարական խորհրդակցությունը, որին հատուկ ուշադրություն է դարձվել մայրաքաղաքի աղբահանությանը։ Արձանագրվել է, որ մի քանի վարչական շրջաններում սրվել է խնդիրը։ Խորհրդակցությունը վարող փոխքաղաքապետ Տիգրան Ավինյանը անդրադարձել է նաև Երևանի լուսավորության ժամերի ավելացման հարցին։ Քննարկել ենք լուսավորության ժամերի երկարացման հարցը և նվազագույնը հենց այս տարվանից պետք է մեկ ժամով լուսավորությունը Երևան քաղաքում, ամբողջ Երևան քաղաքում ավելացնենք, իսկ հաջորդ տարվանից պետք է ձգտենք նրան, որ ամբողջ գիշեր լուսավոր պահենք Երևանը։ Եղավ աղբահանություն և սանիտարական մաքրում։ Որոշակի վարչական շրջաններում և թաղամասերում սրվել է աղբանության խնդիրը, խախտվել է ժամանակացույցը, աղբամանների գերբերվածություն և կուտակումներ։ Ամեն ինչ արվեց այս երեք օրվա ընթացքում, որպեսզի կարողանանք թույլ չտալ խորանալու պրոցեսը և բոլոր ռեսուրսները մոբիլիզացնելով մաքրել, այս պահին էլ դեռևս վիճակը բարվոք չէ, բայց հիմնական պատճառը տեխնիկան է, պարոն Ավինյան։ Պետք է խստացվի տեխնիկայի նկատմամբ հսկողությունը, շահագործման, մասնագիտական շահագործման նկատմամբ հսկողությունը, ամենօրյա սպասարկումը, դա վերաբերում է և ձմռանտեխնիկային, և աղբատարներին, և փոշեկումներին։ Տնորենի հետ երեք պայմանավորվել ենք, որ այսօր և այդ յուրաքանչյուր մեքենայի մասով, ով ինչ, որ մեքենան ինչ պատճառով է փչացած, անսարք, այդ մեքենայի վերականգնման ժամկետը ներկայացվի, որպեսզի մենք կարողանանք լիարժեք շարժակազմով սպասարկել քաղաքը։ Ամեն ինչ պիտի անենք, որ հանկարծ պրոցեսը չխորանա, և ամեն ինչ պիտի անենք ժամ առաջ այս երևույթի դեմը կանխելու, պարոն Ավինյան։ Շնորհակալ եմ, պարոն Արեյան, ես կարծում եմ, այո, մի հատ առանձին քննարկում իհարկե պետք է ունենանք, հասկանանք պատճառները, չնայած պատճառները ի սկզբանե նաև սկսած հենց այն տեխնիկայից, որ արկա է, ինձ համար նվազագույնը պարզ է, և իրականում այն տեխնիկան, որը ձեռքա բերվել, ենթադրվում է, որ մի 10 տարի պետքա ծառայեր, չէ՞, առնվազն 10 տարի պետքա ծառայեր, և այս փչանալու բանը, իր այսպես ասած ցուցանիշը շատ տենց մեծ մտահոգությունների տեղիքա տալիս։ Իհարկե սա առաջինը հենց զուտ տեխնիկայի որակի մասին, երկրորդը թե ինչպես են վարվում այդ տեխնիկայի հետ, այդ մասով է պետքա քննարկենք, հասկանանք, և երրորդը թե ինչքան արագ ենք մենք կազմակերպում վերանորոգումները։ Ես գիտեմ, որ արդեն պրոցեսները շատ արագացել են, հրատապ գնում պետք է իրականացնենք մի քանի տեխնիկա, որոնց որ շարժիչներն են խնդրահարույց, պետք է արագ վերականգնվեն, և նաև հետագա զարգացման պլան ունենանք, անկախ այս արկա, այսպես ասած, դժվարություններից, որոնք որ վստահաբար ինչ-որ մի ժամանակում կլուծենք, բայց սա արդեն ահազանգ է նրա մասին, որ այս տեխնիկայով հեռու չենք գնալու։ Այսքան այժմ, հանդիպենք ժամը 18-ին։